Ադրբեջանը կասկածի տակ է դրել կարմիր խաչի մարդասիրական ամբողջ գործունեությունը, առևանգելով Արցախի բնակիչ Վագիվ Խաչատրյանին։ Նաև օգտագործել է միջազգային կառույցի հանդեպ ունեցած վստահությունը իր խնդիրը լուծելու նպատակով։ Միեդում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի խոսքով, նախ Ադրբեջանը պետք է կարմիր խաչին տեղյակ պահեր, որ կա հանցագործության համար փնտրվող անձ, որը կարող է ձերբակալվել։ Կարմիր խաչն էլ պետք է դրամասին տեղեկացներ Վագիֆի ընտանիքի անդամներին և միայն գիտակցված համաձայնության պարագայում իրականացներ տեղափոխումը։ Այս միջադեպով տեսանք, որ հարցակման թիրախ է դարձել ոչ միայն Արցախի քաղաքացին, ովքեր և դեռ երկար ժամանակ մնալու են ադրբեջանական ապօրինի գործողությունների թիրախում։ Մենք տեսանք, որ թիրախավորվեց կարմիր խաչը, որը մարդասիրական մանդատ իրականացնող սուբյեկտից վերածվեց Ադրբեջանի հետ համագործակցող սուբյեկտի։ Իրավապաշտպանի համոզմամբ կարմիր խաչը կարող է շատ կոպիտ արձագանքով կանխել միջադեպը, հենց սկզբից այս հարցի մասին տեղեկացնելով կենտրոնական մարմիններին։ Բացի այդ, կարմիր խաչը պարտավոր էր արձագանքել իր գործունեության խոչընդոտների մասին, կոչ անելով ավելի կոշտ գործիքակազմ ունեցող կառույցներին աջակցել կարմիր խաչի մանդատին։ Հարցին, թե ինչու է կարմիր խաչը պասիվ այս հարցում, Սիրանուշ Սահակյանը պատասխանեց. «Նրանք անընդհատ վախեցած են ադրբեջանական արձագանքներից. Ադրբեջանը տակտիկական նկատառումներով անընդհատ ռիսկեր է ստեղծում, սպառնում է, որ առհասարակ անհնարին կդարձնի կարմիր խաչի գործունեությունը Ադրբեջանում»։ Եվ նրանք գերզգուշավոր դիրքերից են հանդես գալիս, որ ապահովեն իրենց շարունակական գործունեությունը այդ երկրում։ Մենք տեսանք, որ կարմիր խաչի հետ համագործակցության արդյունքում նախապայման ստեղծվեց, որպիսի Վագիվ Խաչատուրյանը դառնա կեղծված քրեական հետապնդման զոհ։ Անդրադառնալով նրան, որ Հակարիի կամրջի վրայից Ադրբեջանի կողմից առևանգված Վագիվ Խաչատրյանը հրաժարվել է կարմիր խաչի միջոցով հաղորդակցվել իր հարազատների հետ, Սիրանուշ Սահակյանը նշեց, չկա հստակ տեղեկատվություն, թե ինչ պատճառներով անձը պետք է հրաժարվեր հարազատների հետ զրույցներից։ Արդյոք անձը գտնվել է պատշաճ հոգեբանական և ֆիզիկական վիճակում այդ որոշումը կայացնելու ժամանակ, թե կամքի ազատ կամ արտահայտության սահմանափակումների և հարկադրանքի ներքո զրկվել է այդ երաշխիքի օգտագործումից, այստեղ դարձյալ մենք տեսնում ենք լռություն, որը իմ կարծիքով հիմնավորումներ չունի։ Ադրբեջանը կարմիր խաչի առաքելության միջոցով Խաչատրյանին Արցախի արդարադատության դաշտից խաբեությամբ է բերել Ադրբեջանի արդարադատության դաշտ, ինչը մարդու իրավունքների տեսանկյունից կոչվում է արտակարգ հանձնում, իսկ սա խախտում է անձի իրավունքները։ Այս դեպքում միջազգային իրավունքը բացառում է արդարադատականությունը։ Այնուհետև Ադրբեջանը ոչ արժանահավատ մեկնաբանություն տվեց, որ անձը միջազգային հետախուզման մեջ է եղել, ինչը հերքեց նաև Հայաստանի ՄԻՊ-ը։ Այսպիսի իրավիճակում արդարացի գործընթացներ ակնկալել չենք կարող։ Սահակյանը Վագիվ Խաչատրյանին դատական ատյանների միջոցով վերադարձնելը չի խրախուսում, քանի որ այդ կերպ տարիներ կպահանջվեն։ Այնինչ Արցախի քաղաքացուն պետք է օր առաջ դիվանագիտական կամ քաղաքական ճանապարհով վերադարձնել և ստիպել Ադրբեջանին դադարեցնել նման գործելակերպը։ Հայդեկ Իրակոսյան, Free News, Ազատ լուրեր։